JavaScript 0-0 or Masterclass կուրսը շարունակվում է, կապի մեջ է բլոգեր Հովո Վարդանյանը։ Եկեք նկարներ քաշենք ինչ-որ ապրանքների, հա, ես reklam պապկեն նորից եմ copy-paste անում, էսի կոչում եմ Parallax Product, այցելում ենք, ես նկարը delete, մի հատ պապկա ենք սարքում image անունով և քաշում գցում ենք մեջը։ Ընտրենք, տարբեր ապրանքներ սենց քաշենք, Parallax product image, ահա, կոչում եմ 1, զգում եք դեմից ինքը սպիտակ ֆոնը, հետո դառնում է կուբիկ, դա այն է ինչի մասին, որ խոսում էի այն ժամանակ, սա էլ պարզ երևաց։ Այս հենց մատերիալները քաշում ենք, ունենում ենք ու էթում ենք կոդ գրելու։ Գրեթե ավարտում ենք։ Տասատ քաշեցի, այս պահին այսքանով սահմանափակվում եմ, բացում եմ արդեն մեր ֆայլերը աշխատանքային և սկսում ենք։ Պետք է էլի ջնջենք ավելորդ դետալներս, թե գրում եմ պարզապես Parallax, դե ջնջում եմ ես ավելորդ մասերը, որ մենք սարքենք մեր սեփականը, ահա, ուրեմն, այս հատվածում եկեք դնենք մի հատ div, թո լինի product, օրինակի համար, էական չի, անունը ինչը, ապրանքների վիճակ պետք է ստանանք, պատկերացրեք, սենց իրար կողք ապրանքները պետք է փորձենք շարենք, հետո ավելի սիրուն բան ենք սարքելու, սա փոքրիկ օրինակ, որով կհասկանաք ինչա իրենից ներկայացնում։ Դե item եմ բացում, սա հատիկն է, մեկ ապրանքն է և մեջը նկարը։ Ահա, արդը ձևական գրեցինք image և ստե հղում ենք անում դեպի արդեն առաջի ապրանքը և մեզ պետք է սենց փաստորեն գնանք, չէ, copy-paste արեք, ոչ մի բարբան չկա և շարելով անցեք, քանի հատ որ քաշել եք, ահա, այսի սենց, այսի սենց և վերջինները։ Ստացվում է այսքանը կա, սաղեք ենգել ենց տես ենց խարախշտիկ ձևերով և մեզ պետք է բնականաբար դզենք սիրունացնենք ստեղից product և product-ի մեջի item և մի ատել item-ի մեջի նկար։ Ահա, մեզ ինչա պետք, որ լինեն իրար կողք, display flex, justify content center, որ լինեն մեջ տեղում, թո լինի ուրեմն gap, որ իրարից հեռու լինեն, կպաշ չլնեն, ապրանքի չափերը պետք է որոշենք, օրինակ 300-ը 400-ի վրա, օրինակ, պետք լինի կփոխենք, border, շողք, կլորություն, նկարներին անպայման 100%-ներ, եթե չտակ շատ վատ բաներ է ստացվում, մնում են մեծ և այլան, content կամ cover արդեն որոշեք ինքներդ, մենք տենում ենք sense վիճակ, ok, ստեղից գրում ենք flex, wrap-ը wrap, որ տողադարձվի, հիշեցնում եմ զավասկոյը no wrap-ը, այսինքն տողադարձ չանես, մենք ասում ենք տողադարձ կանես, ստացանք այսքանը, շատ լավա, ստացանք, ապրանքներից կտանք padding բնականաբար, որ սենց պատերին կպաշ չլնի, այլ ներքին լիսկ ստանան, ահա, ինչի աղը մեկը մեծ, մեկը փոքր, դա գալիս է նկարների վերցված ձևից, նկարկա ավելոր ծավալ ունի, նկարկա լրի վիդյալական է, ոչ մի ավելոր բան չունի, մի խոսքով դա դրանից է գալի, ես ամեն դեպքում պստիկացնում եմ այս
ապրանքի վիճակը, ահա, սենց կարծում եմ ավելի լավ է, ավելի գեղեցիկ է, ստեղից է մի հատ padding տալի ընդհանուր։ Մենք այսքանը ունեցանք, շատ լավ է, բայց ռոլիկ չունենք։ Դե պարզ է, եթե full կայք է սարքում, վերևը ուրիշ բաներ է լինում, մեծ բաժիններ, սլայդերներ եւ այլն, եւ ավտոմատ ռոլիկ է լինում, չէ՞, սա լինում ավելի ներքևի մասում։ Երբ որ արդեն սայթ կսարքեք, կտեսնենք ոնց է դա լինում, բայց եկեք այնենց անենք, որ ռոլիկ է մենք ունենանք, որ parallax վրան սովորենք։ Ուրեմն ես հիմա margin top-ով բրթում եմ այս ամբողջ բաժինը դեպի ներքև, այստեղից։ Ինա դու, սենց բան իհարկե ուրիշ նախագծում պետք չի, արդեն բացատրեցի, դա նրա համար է արվում, որ ռոլիկ այսենց առաջանա, մի քիչ էլ եմ մեծացնում, իսկ երբ որ արդեն կայք է սարկում, վերևը դա այնքան բանա լինում, որ ավտոմատիկ սա լինում է եւ նա ընկնում է ներքև։ Հետեւաբար էլ margin պետք չի, կամ եթե պետքա չափավոր, շատ քիչ, 30-50 տես չափերի։ Okay, մենք այսքանը ստացանք, գուցե մի քիչ շատ եղավ։ Ահա, ուզում եմ sense լինի, որ այս ծերը երևա, հա, շատ լավ այս հատվածը։ Եվ եկեք մտածենք, բայց ինչ ենք անում, որ հետարքիր էֆեկտ մենք ստանանք։ Եկեք սա opacity-ով անջատենք։ Թող օրինակի համար Չերևան ապրանքները opacity-ով։ Ահա, ընդհանրապես չկա, չէ՞։ Okay։ Ուրեմն մենք կարող ենք մի հատ transition տանք, կփորձենք մի քանի ձևերով ստանալ։ Եվ մեզ պետք են այս ապրանքները գան JavaScript, գնացինք JS, վերցնում ենք const items, հավասար է document query selector all արդեն, որտեղ մեկից ավելը հասկանում եք, եւ հղում ենք անում դեպի, ահա, այդ element-ը, եւ մեզ անհրաժեշտ է գրել window on scroll, երբ որ մենք edge image կետան կգանք, ինչ լինի։ Մենք օրինակի համար ուզում ենք այս երևույթը հայտնվի։ Եկեք տարբեր ձևերով ցույց տամ ձեզ, բացատրեմ։ Դե եթե մենք transition ենք տվել, նշանակում է քշովի վարիանտը չի էսի, այսինքն պետքա պայմանով կատարվի, հա։ Բայց ամեն դեպքում, եթե ուզում ես դու կպնես իրանց, պետքա նախ ցիկլ չֆրաս։ Մենք պետքա ասենք, որ ցիկլով ֆրում ենք յուրաքանչյուրի վրա, որ դոստուպ ստանանք, չէ՞, բոլորի վրա, եւ ասենք, որ ինչա լինում։ Այդ թեմի style օրինակ opacity-ին հավասարվում է 1-ի, այսինքն երևացող վիճակի։ Հենց ես սա քաշեմ, բոլորը հայտնվեցին։ Okay, մենք տենում ենք չկա, բայց հենց քաշում են, գալիս են։ Եթե կցանկանաք, որ օրինակի համար լինի, սա դարձեցի comment պայմանով, կարա գրեք եթե։ Scroll y-ը մեծ է ձեր ուզած թվից, այդ դեպքում նոր էսի դնում եք մեջը, այսենց, եւ կատարվում է այդ վախ։ Բնականաբար else-ի ժամանակ էլ ասում եք, որ դա անհետանում է, չէ՞։ Շատ տարբեր ձևեր կարելի անել, փորձում եմ շատ ձևեր ձեզ բացատրեմ, տեսեք, հիմա ինչա ստացվում։ If-ի վախ s է աշխատում, else-ի վախ s է աշխատում, մենք ստացանք հետեւյալը։ Եկանք ինչ որտեղ, բարձրացանք եւ ահա կորեց։ Էֆեկտը, հասկանում եք, որ կարա լինի ինչի՞ չէ, հա՞։ Շատ տարբեր էֆեկտներ կարա լինի, օրինակ բացի opacity-ից կարան ապրանքները շարժվեն translate-ով։ Translate-ը ոչ մեկի չի խանգարում, ինքը ուղղակի առանց խանգարելու տանում է որևէ ուղությամբ։ Հիմա օբյեկտները բացի են, որ չեն երևում, նաև տենում եք, որ թեք են, չէ՞։ Okay, եւ մենք ստեղից նաև կարանք ասենք, որ դա ենք վերադարձնում translate-ը լինումը non։ Ստուգում եմ այսքանը, տենում ենք եկավ, բայց հետ չի ետում, որտեղ չենք դրել null-ը։ Եվ այստեղից լինումը null-ը։ Արդյունքը։ Տենում եք, որ ոչ մի բարբանստե չկա եւ նմանատիպ շատ տարբեր էֆեկտներ կարելի է գծել, օրինակ մի քիչ ֆռալով եւ նույն ձեւ ստեղ դրան անդրադառնալը rotate non-ով ասում ենք rotate չենք ուզում, null-ով ասում ենք rotate ենք ուզում, ջնջի js-ի non-ը ստուգենք։ Ուզում եք ինչ ավես դառավ։ Ահա, ոչ մի բարբան տենում եք չկա, բայց ինչպես հասկանում եք, սա կատարվողի վարիանտն է, ոչ թե քշովի։ Իսկ արդեն հաջորդ վիդեո դասում կսովորացնեմ ձեզ ոնց ավելի հետաքրքիր էֆեկտներ անել քշովի տարբերակով։
Դրան արդեն կանդրադառնանք այնտեղ, բաժանորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, կապի մեջ էլ բլոգեր Հովո Վարդանյանը, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոդասում։